Արա խեղճ Ծառուկյան, արա այս ինչ օրն ընկավ էստեղ են։ Չի եղել։ Ի, ոնց ինչ ա եղել, ոնց ինչ ա, ինչ ա եղել։ Ամուսնացավ ախպեր, կորցրինք, Միրանին է կորցրինք։ Վահան, հեռախոսդ կտաս TikTok նկարեմ։ Չէ, Լուիզ, իհարկե չեմ տա։ Ինչի՞։ Որովհետև չի կարելի, դու պիտի դաս սովորես, գնա դաս սովորի մի հատ։ Բայց դասերը պրծել են։ Դասերը պրծել են, գնա գիրք կարդա ուրեմն։ Ինչ գիրք։ Հաստ գիրք, մեջը թերթերով ու բան գրած։ Որը։ Վայ, Լուիզ, չեմ տալ հեռախոսը, գնա։ Ախր ես արդեն ինչ եկել եմ, Վահանի մազերի չափ գիրք եմ կարդացել։ Ինչ ա ուզում ինձանից այդ քաչալը։ Վայ։ Հեռախոսդ կտաս TikTok-ներ նկարեմ։ Չէ, Լուիզ ջան, սցենար եմ գրում։ Հեռախոսով, թե տենց ես ասում, որ չտաս։ Լուիզ ջան, ես հեռախոսից դիկտաֆոնի մեջ լիքը մտքեր ունեմ սենց ձայնագրած, լսում եմ բանը, դրանց վրա մտածում եմ։ Ստենդափի իդեա, որ փոքր տարիքում որ մի տեղ գնում էինք մամայենց հետ պիցցանոց կամ համբուրգերանոց, վերջում սեղանի տակից որ փողը տալիս էր, ես հաշիվը փակեմ, յանի տղա եմ։ Այս սաղեթի ջոկին որ դու տվիր, ում Այս համար է շատ խնդալի է, ճշտով արա ում համար է այդ, արա այն մատուցողն էլ է յավնի ջոկում, որ այս աղվամազ բեղերով արա չէր կարա հաշիվ փակեր ձենը, այդ տարիքում ուր դուս փող։ Տեսար։ Արման, գոնե դու կտաս։ Միանշանակ չէ։ Ինչի՞։ Որովհետև այս հեռախոսով նկարում ենք մեր սուրբ վլոգը ու ես չեմ տա դու իրան կեղտոտ ես քո կեղտոտ TikTok-ներով։ Մի խոսքով ես գնում եմ մանգալու, հա։ Ուր ես գնում, Լուիզա։ Գյուղամեջ։ Գյուղամեջ ինչ կա։ Քեզ ինչ։ Ստոպ լը։ Իսի չէ, հեռախոսս տեսա հարց օգնում ես TikTok ես նկարում։ Եթե չես խոսալու, էլ ռադ քաշի կադրից։ Ես քո հետ էլ չեմ խոսում։ Որ էս Նիկոլես իշ խաղեր ա տալի, արա ոնց ա դզում։ Ինչ Նիկոլ։ Դերասանուհի Նիկոլ Քիդմանը։ Ա, դզեց։ Որը շատ լավն է։ Ապե, զուգարանը զասարան եղավ ոնց որ։ Ոնց զասարան եղավ։ Ինչ ես արել, ախպեր։ Ոշի բան, ապե, ինչ պիտի անեի։ Հա կարող է թուղթս գցե մեջը։ Հա։ Արա ոնց հա, Վաչե ջան, արա ո՞վ է թուղթ գցում ախպեր զուգարանի մեջ։ Բա ուր են գցում ախպեր թուղթը։ Թուղթը զուգարանի մեջ գցելու համար է։ Արա ախպեր, այդ եկը վեդրոն զուգարանի կողքը չես տենում ախպեր, որ զուգարանի մեջ ես գցում։ Դրա համար է զասարանի ա եղել։ Արա էլի սկսար հակահիգիենիկ բաներ խոսալ, ես էլ նկարում արա։ Ախպեր, թուղթը նախատեսված է զուգարանի մեջ գցելու համար, ինքը լուծվում է ախպեր մեջը։ Բա որ լուծվում է, խի զասարեն եղավ ախպեր։ Արա ես շատ գիտեմ ախպեր, մի հատ սանտեխնիկ կանչի մունատ գալու տեղը, թող գա մի հատ սարքի ախպեր։ Ախպեր կարամ կանչեմ, բայց կուզես։ Հա ախպեր, ասում եմ որ ուզում եմ որ ասում եմ, բան։ Վաչե, գյուղում մի հատիկ սանտեխնիկ կա։ Ու էդի բեբութն ա, ախպեր, կանչեմ։ Վայ, զուգարանը որ փչացավ, ինձ թվաց դրանից ավելի վատ բան չի կարա լինի իմ կյանքում։ Ես սխալվում էի։ Բեյբութ կարա լինի։ Բեյբութ։ Բարլուս ձեզ ապե։ Յա, բարլուս բեբութ ապե։ Ինչ ա ելե ինձ հիշել եք էլի։ Արա զասարեն եղել բեբութ ջան։ Օրո, որ մեկը տա ելել է, ճիշտն ասեք։ Ինչ կապ ունի ինգեր։ Ախպեր, կարող է դու ես ելել։ Ախպեր, հա ես եմ եղել զուգարանում, զասարենի եղավ ջուրը քաշեցի։ Ախպեր, ես քիչ կեր էլի արա։ Արա ստենցը գիտեի, արա ստենցը գիտեի, որ քո մի օր դուրս են գալու ջրի երես, այ ախպեր, արա։ Ախպեր, դու եկել ես ստե հիմա դու սանտեխնիկ ես, էլեկտրիկ ես, թե ով ես, ախպեր։ Կարում ես սարքես, ընկեր, գնա սարքի, ախպեր։ Ախպեր, կարենալը կարում եմ, բայց դու լը մանրակրկիտ ասա ոնց ելավ։ Արա մանրակրկիտը, դրա մանրակրկիտը ո՞րն է, ախպեր, ասում եմ զասարեն եղավ, ախպեր։ Ախպեր, կարող եմ մեջը թուղթ ես գցել։ Ախպեր, իհարկե գցել եմ, բա ուր պիտի գցեի, չեմ հասկանում։ Ախպեր, կողը վեդրո չկա, դրա համար դրած չեմ ջոգում։ Ախպեր, զուգարանի թուղթը, ընկեր, նախատեսված է, դրա համար է կոչվում զուգարանի թուղթ, որտեվ ինքը լուծվում է, ախպեր։ Արա մի նկար էլի Արման, ես էլի կոմենտ բան են գրել, ես էլ հակահիգիենիկ թեմա։ Այս ձեր շոու բիզնեսի աստղերին գիտեմ, ամեն կիլոմետրով թուղթ եք օգտագործում, ախպեր, արա։ Դու հաստատ մի հատ թուղթը վեկալ ես, ասես ծալել է, դրել ես մեջը, որ սես ջուրը չճպալա վերև։ Արա ընկեր, արա ասեմ ավելին, ախպեր, այն պրծնում է, այն կլորն էլ եմ գցել մեջը, որտեվ հիմա կա հատուկ նախատեսված լուծվող է դրանցից ձևա ա ինչ ախպեր, էդ է գցել ջուրը քաշել եմ ընկեր։ Ախպեր, ինչ լուծվող ձևը, ախպեր, այս կարանտինորով Թղթի գինը հասել է ոսկու գնին, դու ասում ես ձև է, ախպեր, արա, ինչ ես խոսում, չխնայողաբար օգտագործեք, էլի։ Ախպեր, այդպես ծանր մի տար թուղթ ա, ընկեր։ Ապե դու կարում ես սարքես, ընկեր, սարքի ախպեր։ Ախպերս բեյբությանները ամեն ինչը կարում են սարքեն ի տարբերություն ոմանց։ Դե սարքի ախպեր, քել լուծի մեր հարցը, ընկեր, բան անենք։ Լավ, նայ ոնց ենք անում ախպեր, ես ում եթե ունեմ կանալիզացիա, տրուբեկը բացեմ սլիվ անեմ, դե բեսանդ գործ եմ անելու։ Դուք եք կնայեք, ստե հանկարծ ջուրը ոչ մեկ չքաշի։ Okay։ Всё, դե ելնում եմ գործ անեմ, ջուրը ոչ մեկ չքաշի, Մենք ենք մենակ չենք քաշի։ Всё։ Արունս խման սաղարը ինչ անեմ, մտնեմ խալածելնիկի մեջ, որ արունս սառը խմեն հագենան։ Ապե բեբութը ընկեր, մենակ պրոբլեմա ապե ինքը բերում, ինքը քայլող պրոբլեմ ապե։ Ինչ ա եղել Լուիզ։ Գնացել է գյուղամոտ ինչ որ մի հատ տղա հետևիցս կես ժամ եկավ։ Ո՞ց է։ Չգիտեմ, տեղյակ չեմ։ Ստե ա։ Չգիտեմ։ Ուր է այդ տղը Լուիզ։ Էս երեխեն։ Վայ, ազիս ջան։ Ինչ ա եղել, ախպեր էս։ Աղջիկը դուրս եկել է։ Ես ինչ ես, Լուիզ, հələ գնա ներս, հələ փակի դուռը։ Ինչ ես խոսում, տղա ջան։ Ես քեզ ես ստե հումում կուտեմ, ոնց դուրս եկել։ Չես կարա։ Ярեն է ոնց Լավ, խոսում ես բան, մի րոպե, հələ արի ստե։ Ախպեր, էս երեխա արը մի գորգռան, գեր, ես կշփվեմ հետ, ախպեր, ես երեխեքի հետ շփվելու ձևերը գիտեմ։ Ազիզ ջան, ինչ ա եղել, մի հատ կասես ինձ։ Ապեր, սե չի դուզեմ, հələ գնանք շենքի հետ է։ Քել է։ Իբր իմ վամպիրները ինձ քիչ էին, մի հատ էլ մոծակ ավելացա։ Հա, հա, Արսեն ջան, ինչ ես ասում։ Սիրտս կպել է, короче, ընկեր։ Սիրտը։ Մեզ հետաքրքիր չի քո սիրտը։ Մի հարց տամ, հա։ Դուր։ Դու էլ ես տղա, ես էլ եմ տղա։ Դու էլ ես սիրել, ես էլ եմ սիրում։ Հիմա ես էլ քո նման մի հատ տղա եկի, ասում եմ սիրտս կպել է, մտի դրությանս մեջ, ընկեր։ Այս ինչ ուզում ասել։ Ապեր, Լուիզը փոքր է, ինքը սենց բաների հետ կապ չունի։ Ապեր, ես իդ լավ գիտակցում եմ, որ ասող իր այդ պիջամա խոսամ իրար հասկանանք։ Կարող այդ աղջիկ ուրիշ ձև ա մտածում։ Թե ես դու իրա փոխարեն որոշում։ Լուիզը 12 տարեկան է ընդամենը, ինքը չի կարա որոշում կայացնի։ Տարիքը ինչ կապ ունի։ Դու вообще քանի տարեկան ես, որ սենց խոսում ես։ 8։ 8 8 տարեկան ես, եկել ես, հերիք չի Լուիզն ա փոքր։ Հələ մի հատ էլ դու ես Լուիզից 4 տարի փոքր, հասկանում ես գունը դու։ Ապեր, սերը տարիք չի հարցնում։ Բա ինչ ա հարցնում քո սերը։ Вообще դու ինչ ես հասկանում 8 տարեկանում։ Ապեր, ես քեզ նոր ասեցի, տարիքը ինչ կապ ունի։ 5 տարեկան անճար էլ կա, 80 տարեկան էշ էլ։ Ես գժվստում ես կտում, Բա որ ասում կուտեմ ես, ես քեզ, լավ, հանգստացի մի հատ։ Դավայ գնա, всё, դու Լուիզի երեսը չես տենալու, գնա ստեղից։ Դուք սենց, հա? Երկուսով վրա եք հասել, ատամ եք ցույց տալի, գռմռում եք, հա? Դե էլ սպասեք, գնամ ես էլ իմ մեծ աղբորը Այ կանչեմ։ գնա, Դու գնա ուզում ես բեր արա, գժվստեց ես։ Էդ ինչ բառապաշար էր։ Էդ երեխեն կամ լիքը հայկական սերիալ էր նայե, կամ ազգային ժողովի մի հատ նիստ։ Սաղորս փչացին արա, լակոտներ արա։ Լուիզ, էդ երեխեն քեզ ուրիշ բան ասել էր էլի ճամփին։ Լուիզ, ուր ես։ Լուիզ, Մի վայրկյան համբերեք, լվացվում կասեք։ այդ ջուրը քաշ, Քաշեց։ Արա բերբութը։ Զանգում։ Ալո։ Արա մեռնեմ կյանքի մեջ ենք, Լուիզն էր, ախպեր, դες միամիտ քաշեց երեխեն, հիմա ինչ անենք։ Արա ինչ եղավ, վրետ եղավ, ախպեր։ Արա կներես բերբութ ջան, արա ցավարտ անենք։ Արա կներես մեռնեմ ախպեր, կյանքի։ դու ջանդամ սպարծիվ կեն արա։ Իսկապես շատ ծանր տարա, որ այդ պահին կողքը չէի ու չտեսա ոնց բեբուտը մեջ եղավ պրոստը։ Հա, եկա մեծ աղբերս։ Արա ինչ են ուզում ես երեխեքին։ Մեծ է։ Մեծ է մեծ ախպերը, հա։ Մեռնեմ սրտիդ, ոնց որ մեր փոքրերը իրար չեն հասկացել, արի մի հատ առանձին խոսանք։ Մորս սարավից ինչ է կատարվում, էս երա աղբեր։ Մեծ աղբերը փաստորեն իրանից մեծ էր ընդամենը 2 տարի ու 2 անգամ։ Ասա։ Մեռնեմ սրտիդ, ասենք դու դերասան ես, բայց այդ вообще կապ չունի, ինգեր։ Մա քո ընտանիքն ա, քո քուրն ա, դրա համար էլ եկել ենք ձեզի տենալու։ Ես չեմ ասում վաղվանից ինչ-որ ընկերություն կամ ատնաշենի, մինչև Լուիզը չմեծանա, ես ու դու չզգանք, որ վաղն ա, չեն շփվի։ Դե ձեր յաներն է գիտես, լիքը ջայլ լակոտ մուկոտներ կան, եթե որ երեխուն հավայի չնեղացնեն, ուզում եմ իմ աղբերը լինի իր անվտանգության կապսուլը, որը կապահովի երեխու ազատ տեղաշարժը Կարբիի վարչական միավորի տարածքում։ Աղբերս, արա, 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 սկրի։ Արա, ես ինչ եք անում, արա։ Արա, խնդում ես, դավայ ռադ եղեք։ Փախեք էլ չերևաք ստեները, արա։ Հա, դեռ մեն մեզանից էլ չնեղանաս։ Մենք մեր ձևերով կտենանք Լուիզին։ Արա, փախեք անից, տեսեք, լեզին պսի կտամ բրեկները, արա։ Բացելի լեզին, արա։ Մի քիչ էլ եթե ուժեղ խփեր ինքը, արդեն Լուիզի քուրը գլուխը կտրելու էր այդ երեխու։ Արա, ես ինչ քարս օր ապե, արա, ես ինչ է։ Արա, ես ինչ է։ Արա, ես ինչ են անում։ Խելոք մնացեք, արա։ Արա, պես ինչ բամբիտ են անում, արա, զուգարանի թղթը։ Արա, պես ինչ են անում։ Արա, ես ինչ։ Խելոք մնացեք, արա։ Արա, խելոք մնացեք։ Հալոուինին Ամերիկայում որ կոնֆետ չես տալի, այդ ժամանակ են զուգարանի թղթերով տունդ բամբիտ անում, ստե որ աղջիկ չես տալի այդ ժամանակ։ Արա, ես շեղո մանյովր է։ Արման, էսի շեղո մանյովր է, հենա մտնում են ենյանից, բաղջա են մտնում։ Ուր են։ Հենա բաղջա են մտնում ենյանից։ Արա, նոր զաբորների վրով թռնում մտնում էին, ապա ես տեսա։ Երեխեք կան։ Ինձ հետ գալիս են, արա։ Արա, հեն են, ապա, լնդրես նայ, մորս ա։ Սպեցնազն ա, Պես ինչ եք անում։ Արա, էսը նինջաների պես գալիս են, խելոք հələ։ Խելոք մնացեք։ Սաղի տակալտիրի Այս ինչ է կամ, ապա, Ասի շառա, եկեք իմ հետևից։ Ապա հայ, այս շառը ինձ հանգիստ թողեք։ Սա եւս մեկ ապացույց, որ այսօր ուժը Հայաստանում լրագրողների ձեռում է։ Ապե փակա դուռը։ Հա ոչինչ, ես լուսամուտով կմտնեմ լարի։ Վաու։ Սկզբից ինձ թվաց հայկական սերիալների տակ ա մնացել այդ երեխեն, բայց ընդ այդպես թույն պրիոմներ չեն անում։ Այդ ո՞վ է այդ կարբեցի Ջեկի Չան, արա։ Արա, մենք ձեր տարիքում պահկբոցի էինք խաղում, արա, էս ինչ երեխեք եք։ Արա, իմ դու եք անում, արա։ Արա, ձեզ ասում եմ, զուգարանի թուղթը ոսկու գին ունի, դուք վերել լցել եք տան մեջ, արա, իմ իննա դու եք անում, արա։ Արա, մեջ եք, բեբու ջան, երեխեք են, այ ցավը տան։ Երեխեքն են ցավը տանեն թափե։ Մհերիկ, դու ես առե, արա։ Որ հերդ այդքան փող ունի, զուգարանի թուղթ առնում, արա, թող բերի պարտքերս տարա։ Խեղճ երեխեք եք, կտե բերել եք ստե պատի տակ նարիշատ եք անում, արա, դավայ հելակ ստոց, դավայ հելակ, հելակ, արեշ բեբուտյա հելակ էտի տուստե, դավայ հելանք։ Ուրբան եղեք բեբուտյայի, որ ձեզ ստե չենք թաղում։ Դավայ ապրես, բայց հելանք, всё, դավայ ձեզ սաղովի հելանք։ Այս ովքեր են, ախպեր, էս։ Իրանք ապե, գյուղի ու շուի դպրոցի երեխեքն են, ձեզ հումում ուտելու են, ի դեպ ասեմ։ Ապրես, ախպերս, արա։ Ջոգիկ ես փրկի, չնայած ձեզ չէր հասնում, գյոզալական սպարտիվկես չասեմ ինչ արի։ Դե մենք չենք, ախպեր, Լուիզները։ Լուիզ, ապե, էն երեխեն ներս մտավ։ Ինչ ա եղել։ Լուիզը ինձ ասաց, որ ինքը ինձ չի հավանում, որովհետև պուճուր եմ։ Այ ասես շուտ։ Բա ինչ ասեի։ Այդ նույն բանը մի քիչ շուտ ասեիր, Լուիզ ջան, չբռնեին, տշեին մեզ հավայի։ Մենք մեծագույն սիրով ու հավեսով շարունակում ենք նկարահանել Թովմասյաններ reality show-ն հատուկ քեզ համար։ Միակ խնդրանքը, որ ունենք դրա դիմաց, բաժանորդագրվիր իմ YouTube-յան ալիքին եւ սեղմիր զանգակ առաջինը տեսնելու համար վիդեոները։ Իմ YouTube-յան ալիքին։ Արա մեկը ով աշխատի դու ուտես էլի։ Ինչը պետք է ուտեմ, արա subscriber եմ ուտելու։ Մի բաժանորդագրվիր իմ ալիքին։